Տոնեն դրա համար նախորդի եւ հարցի մեջ մենք սկզբում այդ հարցը տվենք ինչպիսին ընդունեցիք են ինչ որ պետքա կառավարեք ձեր պաշտոնավարման ընթացքում եւ այդ հարցը անցանք հաջորդիվ ճշտումներով կգնանք եւ կամբողջացնենք ամբողջ պատկերը այո ընթացքում խնդրում եմ այո նույն տեղը չմնանք 11-րդ հարցը պարոն Տոնեն ներկայացրեք խնդրեմ ըստ դիրեկտիվների դուք իրավասու եւ պարտավոր եղել եք Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կամ Արցախի պաշտպանության բանակը բերել մարտական պատրաստականության բարձր կամ լրիվ աստիճաններ։ Ես կարծում եմ, որ եւ համոզված եմ, որ գլխավոր շտաբի պետը մանրամասը ներկայացրել է այս Մենք իրեն հարցերը տվել ենք, հիմա ձեզ ենք այս հարցադրումներին ինչ վերաբերում է լրիվ աստիճանի բերման բարձր աստիճանի բերման այդ ամեն ինչը եկեք ես փակի ժամանակ անդրադառնամ այս հարցին որովհետև Շատ լավ, սա գնաստ աստիճանները, որոնք որտեղ նշված են, շատ լավ։ Դրանք անմիջական սպառնալիքի պարագայում ներդրվող աստիճանները։ Շատ լավ։ Սա տեղափոխեցինք փակմաս, սարգելի գործընկերներ։ Ինչու պատերազմը սկսելու նախորդ էին Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կամ առնվազն Արցախի պաշտպանության բանակը չեն բերվել մարտական պատրաստականության բարձր կամ լրիվ աստիճան։ Սա էլ Ես գիտեմ որ նույնն է։ Ես խնդրում եմ նույնի մեջ խնդրում եմ նախորդի հետ կապված։ Ես եկան հասփակ։ Եթե ես չեմ սխալվում, ուղղակի այսքան ասեմ, որ քարքադրական կարգով գլխավոր շտաբը որոշ գործողություններ իրականացրել է։ Ձեզ եկուցել է գործողությունների մասը։ Իհարկե։ Բավարար են այդ գործողությունները։ Այն գնահատականի համար, որը մենք ունեցել ենք, սպառնալի գնահատականի համար այլ տարբերակ արկա չի եղել։ Որոշ գործողություններ նաև իրականացվել է շանթ զորավարժության շրջանակներում զորավարական ռեսուրսների հաշվարկման, վերահաշմարկման, ակտիվացման առումով։ Շատ լավ։ Օնի Գասպարյանը բազմիցս հայտարարել է, որ պատերազմի 3-րդ օրը Հայաստանի Հանրապետության Ազգային Խորհրդի նիստի ընթացքում զեկուցել է, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ունակ չեն կանգնեցնել ճշնամու ագրեսիան եւ պնդել է, որ պատերազմը անհրաժեշտ է կանգնեցնել քաղաքական միջոցներով։ Մանրամասնեք, խնդրեմ այդ մասին։ Ես նաեւ տեղեկացնեմ, որ Անվտանգության Խորհուրդը հրապարակում է այդ նիստի ժամանակ Գլխավոր շտաբի պետի ներկայացված զեկույցը, բայց կարող եմ, քանի որ դատական պրոցեսներով եմ անցնում հիմա, կարող եմ շատ զգուշ պատասխանել, որ ես հաստատ հիշում եմ, որ այդպիսի խոսակցություն եղել է Անվտանգության խորհրդում, չգիտեմ դա որ մասն է հրապարակել անվտանգության խորհուրդը այդպիսի խոսակցություն եղել է նաև այլ ձևաչափերով եւ դրա վերաբերյալ առաջի զեկույցը ստացել եմ ես դուր է եկել ինձ այդ զեկույցը դուր չի եկել այդ զեկույցը բայց մենք պարտավոր ենք եւ վարչապետին եւ անվտանգության խորհրդին ներկայացնելու մեր մոտեցումը, քանի որ հիմնական դրա պատճառը այն էր, որ կար երրորդ կողմի ամիջական ներգրավվածությունը, որը մեր համար տեսանելի էր։ Ամիջական։ Երրորդ կողմը, կարծում եմ, հասկանում եք, որ Թուրքիան է։ Եվ խնդրում եմ նաև ուշադրություն դարձնել նրա վրա, որ Այդ ներգրավումը իրականացվում էր ոչ թե Նախիջևանյան ուղությամբ, ոչ թե Հայաստանի Հանրապետության սահմանի ուղությամբ, այլ, այսպես ասած, ձիուկայլով Արցախյան թատերաբեմում, որը որ որևէ կերպ եւ դրա մասին եւ ես հրապարակային նշել եմ
այդպիսի հաշվարկ մեր կողմից թերի եղել, մենք չենք հաշվարկի այդպիսի բան, որ Թուրքիայի զինված ուժերը ամիջապես կարող են հայտնվել Արցախյան թատերաբեմից ընդամենը 45 կիլոմետր, 25 կիլոմետր հեռավորության վրա իրականացնելով թռիչքներ։ Շատ լավ։ Արմեն Խաչատրյան, հաջորդը Վահագ Ալեքսանյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Տոնոյան, դուք ասիք, որ կանխատեսումներ չեն եղել Թուրքիայի այդ աստիճան ներգրավվածության մասին։ Այդ կանխատեսումները չլինելու պատճառներից ամենակարևորը որն է եղել։ Արդյոք մի քիչ էլ ուղղացություն տամ հարցին։ Խնդրում եմ մի քիչ բարձրել եթե հնարավոր է։ Երբ չենք կանխատեսել, որ Թուրքիան կարող է ամբողջությամբ ներգրավել այս ռազմական գործողություններին։ Այդպիսի կանխատեսում, որ Թուրքիան այնուամենայնիվ չէր կարող մասնակցել այդ աստիճան, ինչից է բխել այդ կանխատեսումը։ Գուցե մեր ռազմավարական դաշնակցի դիրքորոշումներից, նրա հետ փոխհարաբերություններից, քննարկումներից, վերջիվերջո մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանն է եղել, և ես վստահ եմ, որ այդպիսի քննարկումներ պետք է որ եղածը լինեին տարբեր մակարդակում, ինչն էր մեզ այդքան հանգիստ պահել, որ մենք չենք ունենալու մի իրավիճակ, երբ Թուրքիան ամբողջությամբ կներգրավեր այս խնդրի մեջ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, նախ հանգիստ չենք եղել, անհանգիստ ենք եղել, երկրորդը երկու շրջափուլ ռազմավարական վերանայման գործընթացի և սպառնալիքների հնարավորինս ճշգրիտ գնահատման պրոցեսը իրականացվել և 2008-2010 թվականներին և 2016-2018 թվականներին։ Երբ որ ես խոսում եմ սպառնալիքների գնահատման առումով, մենք իհարկե սպառնալիքների գնահատման ժամանակ, ես անգամ չգիտեմ, դուք ստացել եք այդպիսի այդ սպառնալիքների գնահատման փաստաթղթեր, եթե ոչ։ Սպառնալիքների գնահատման առումով, սպառնալիքների գնահատման պետական գաղտնիություն, դա հատուկ կարևորության փաստաթղթեր են, դրոշմի մասին եմ ես ասում։ Եվ իհարկե սպառնալիքների գնահատման ընթացքում մենք գնահատում ենք նաև մեր դաշնակցային հարաբերությունները։ Ինչ վերաբերում է իրական վիճակին, ինչը որ կատարվեց այդ ժամանակաշրջանում, վերջին սպառնալիքների գնահատման շրջափուլի ընթացքում աշխարհակահաղական այդպիսի պրոցեսներ չէին ընթանում, եկեք ես այդ հարցին ավելի մանրամասն կանրադառնամ փակ, բայց բաց մասում ասում եմ, որ հաշվի ենք առել դաշնակցի և այն դաշինքի մեր մասնակցությունը, որ մենք գտնվում էին։ Շատ լավ, ընդունելի է, ասեմ ձեզ, որ նաև փակ մասի հետ կապված պարոն Խաչատրյան մեզանից յուրաքանչյուրը կարող է նաև իր հարցերի մեջ այնպիսի դրվագներ ներկայացնի, իրականում, որը մենք լսել ենք առաջին դեմքերից, ընդհանուր մինչև արտաքին գործերի նախարարը նախկին, այնպես որ եթե ընդունելի է, պարոն Խաչատրյան, այս հարցի պատասխանը տեղափոխեցինք փակ մաս, պարոն Ալեքսանյան, խնդրեմ,